որտեղից դու եկար։ Ես եկա իմ սենյակից, այս նկարը այնտեղ է կախված։ Իսկ ինչպես դու հայտնվեցիր նկարի մեջ։ Գեղեցիկ այգու մեջ շրջապատված գույներով, դու հիանում ես քայլող սիրահարված զույգերով, ու ամեն ինչ լավ ա ու գլխացավդ էլ հեչ, եթե կարողանաս մտնել նկարի մեջ։ Իսկ հիմա անտառում ես գեղեցիկ ու արևոտ, ու կարծես ոչինչ չկա էլ դրանից կարևոր, կարող ես այնտեղ ապրել մինչև կյանքիդ վերջ, եթե քո մոտ ստացվի մտնել նկարի մեջ։ Գեղեցիկ թագուհին քո ձեռքն ա բռնել, բացվում են ձեր առջև հազարավոր ոսկեզօծ դռներ, ու լույսերն են վառվում կապույտ ծովի մեջ, ամեն ինչ քոնն ա, եթե մտնես նկարի մեջ։ Ուզում ես գտնել ձևը նկարում հայտնվելու, գտնել տեղը ամենալավ, ամեն ինչից թաքնվելու, ու օրագրումդ կգրես ևս մի վերջին էջ, ես չկարողացա մտնել նկարի մեջ։ Քեզ ճանաչում են բոլորը, դու հարգանք ես վայելում, չես տեսնում դու ոչ մեկին բացի քեզնից հայելում, բայց գիշերները մենակ քո սենյակում ցանկություն ես պահում, թաքուն, իսկ երկնքում քո համար տես աստղ է ընկնում։ Մեկը վազում ա շնչակտուր դեպի երկինք նայելով, իր ճանապարհին ամեն ինչ քանդելով, ավիրելով, նա հավատում ա, որ կհասնի այն կետին երկնքում, որտեղից որ հենց հիմա տես աստղ է ընկնում։ Մեկի մոտ տոն է այսօր, մեկին հավեսով, մեկը խփեց մեկի նիվին, բայց ուրիշի Մերսեդեսով, մեկի համար տուն են սարքում, մեկի համար ռակ են մաքրում, իսկ մեկի համար էլ աստղ է ընկնում։ Նա երգում ա շատ լավ, բոլորին ա ուրախացնում, նրա երգելու մեջ այսօր շատ բաներ են լավ ստացվում, բայց նա ունի ցանկություն ու անհամբեր են պահին ա սպասում, երբ երկնքից տես, տես աստղ է ընկնում։ Նրան ոչ ոք չէր հասկանում, նա ինչ ուզում դա էր անում, ու բժիշկները խառնված պատասխան էին որոնում, իսկ նա հանգիստ բարձրացնում էր աչքերը ու ասում. տես, նկարում գիշեր է։ Մեկին օգնում են ռուսները, մեկին փրկում չինացիք, մեկը լացում ա նստած, մեկն էլ երբեք չի լացի, մեկին կծում են շները, մեկին ծեծում ա չարհերը, իսկ քո նկարում ի՞նչ ա։ Նկարում գիշեր է։ Գլուխը կախ ամպերի մեջ լացում էր հրեշտակը, իսկ երկնքից արևն էր թակում քո հատակը, նա ուզում էր պոկել իր թևերը, որ սպիտակ են, որովհետև հրեշտակը հիշել էր։ Նկարում գիշեր է։ Որովհետև այս նկարում գիշեր է։ Տար ինձ այնտեղ, ես երբեք չեմ տեսել գիշեր։ Ահ։